Ինչպես կբնութագրես մայրիկիդ մեկ բառով։ Հոգատար։ Երջանկություն։ Գեղեցկություն։ Ինչ կասեիր մայրիկիդ, որ երբևէ չես համարձակվել ասել։ Որ ես իրեն շատ եմ սիրում։ Չարություններ ես։ Ինչ կասեիր մայրիկիդ, եթե մեկ օր նրանից հեռու ապրեիր։ Ես կասեի, ես քեզ շատ եմ սիրում ու կարոտով կսպասեմ։ Մամ, քեզ շատ եմ կարոտում։ Որ ես իրեն շատ եմ սիրում եւ հարգում։ Մամ, քեզ շատ եմ սիրում։ Ինչ կգնես մայրիկիդ համար, երբ որ մեծանաս։ Ամեն ինչ կանեմ, որ ինքը կյանքը վայելի չաշխատի։ Եթե հնարավորություն ունենաս ամենաթանկ բանը նվիրել մայրիկիդ, ինչ կլինի դա։ Սեփական տուն Դուբայում։ Իմ սիրտը։ Առաջի տեղում Աստվածաշունչ, հետո նոր աշխարհի թանկարժեք բաները։ Մեքենա ու սեփական տուն։ Ինչ ձևով ես ցույց տալիս սերդ մայրիկիդ նկատմամբ։ Ասում եմ, որ ես իրեն շատ եմ սիրում եւ պաչում։ Իմ մայրիկից գրկում եմ եւ ասում եմ, մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Իրեն լավ խոսքեր եմ ասում։ Ամեն օր նրան գրկելով։ Հնազանդությամբ։ Գրկելով։ Դասերս անելով։ Մայրիկիդ բնավորության որ գիծն ես ամենաշատը սիրում։ Որ ինքը ինձ ասում է, ես քեզ շատ եմ սիրում։ Հոգատարությունը։ Նրա աշխատասիրությունը։ Համեստությունը։ Բարությունն ու համբերատարությունը։ Հոգատարությունը։ Ո՞վ է աշխարհի ամենալավ մայրիկը։ Իմ մաման։ Իմ մայրիկը։ Իմ մայրիկը։ Իմ մայրիկը։ Իմ մայրիկը։ Շնորհավոր ապրիլյան։